Գիտությունը մարդու կյանք, մարդու գործնեության այնպիսի բնագավառը, և ինչպես շատ ուրիշ բնագավառներ, որ պահանջում է որոշակի պետական հոգացություն։ Իսկ դա պետական հոգացությունը ուրեմն լինում է տարբեր բնույթի, տարբեր երկրներում, այն երկրներում, որտեղ այդ երկիրը ուզում է, որ իր հեռանկար ունենա շատ արագ զարգացող, ապա նա ուրեմն այդ գիտությանը ուրեմն տրամադրում է հոգացությունը բավականաչափ ուժեղ է լինում կամ տրամադրում է հնարավոր անհրաժեշտ միջոցներ, և դրանով ստանում են արդյունքներ, որը հայտնի են ամբողջ աշխարհում։ Այն երկիրը, որը ռեսուրսներ քիչ ունի, նա աշխատում է, որ ամեն բնակավար կյանքի տարբեր բնակավարներում խնայողությամբ, թե հնարավորություններ չի ունենում նույնիսկ ամենամինիմալ պահանջները ապահովելու, և այս դեպքում առաջ է գալիս տարբեր բնույթի հիմնավորումներ, թե այն գումարները, որը տրամադրվում է, դա արդյունավետ չի օգտագործվում, որ այդ կառավարման համակարգը օպտիմալ չի, որ այդ տրամադրված միջոցները նպատակաուղված օգտագործվում, և այլն, այդպիսի խոսակցություններ շարունակ կա, այնտեղ որտեղ գումարը քիչ է, նա ինչպես էլ դուք բաժանեք, բաշխեք, միշտ սխալ է լինել։ Գիտությունը ընդհանրապես գիտություն է, գիտությունների ակադեմիան դա կառույց է, որտեղ մարդիկ զբաղվում են գիտությամբ։ Ուրեմն այդ առումով, ուրեմն քանի որ մեր երկիրը տնտեսապես հզոր երկիր չէ, ապա տվյալ դեպքում գիտությանը տրամադրվող միջոցները միշտ եղել են համեստ մակարդակի, և չէ երեխել է, բայց մյուս կողմից մեր գիտությունը աշխարում ճանաչված է գիտական հանրության, և ոչ միայն գիտական հանրության կողմից։ Ինչպես եք մենք դրան հասել, դրա մասին եթե առիթ լինի, կասեմ այն գնահատականների մասին, որոնք որ այսօր գոյությունի մեր գիտության վերաբերյալ, ինչպիսի գնահատականներ կան աշխարհում, որովհետև եթե մենք փոփոխություն ենք ուզում անել, որպեսզի լավացնենք, դա ուրիշ բան է, եթե փոփոխություններ ենք անում, որը նախորոք արդեն հայտնի է, որ դրանից դժվար թե սպասենք դրական լուրջ արդյունքներ, դա էլ փաստ է, կարող եմ ասել, այս նախագծով ակադեմիան ինչ է, ակադեմիան մի համակարգ է, որտեղ միավորված են գիտության տարբեր բնագավառների կառույցներ, կառույցները դրանք ինստիտուտներ են, լաբորատորիաներ են, կենտրոններ են, և այլ տարբեր անուններով, այդ կառույցները համակարգը կոչում է ակադեմիա։ Աշխարում այսօր կա 102 տարբեր ակադեմիաներ, որոնք տարբեր ռեգիոններով միավորվում են և անուններ ունեն տարբեր ձևի։ Օրինակ, եվրոպական 52 ակադեմիաներ, Եվրոպայի ակադեմիաներ միավորվում են մի կառույցի մեջ, որը կոչում է ALEA, այսինքն միջազգային ակադեմիական համագործակցություն եվրոպական։ Ահա մենք վաղուց այդ համագործակցության անդամ ենք, այդպիսին կա Արևելյան Ասիայի օվկիանոսային երկրների, և այլ տարբեր այդպիսի միավորումներ, որոնք նպաստում են գիտության զարգացմանը տարբեր ուղղություններով, տարբեր երկրներով։ Առաջինը վերաբերում են հապես ակնհայտ է, որ ակադեմիան այնուամենայնիվ ոչ միայն կառուցվածք, այն բարեփոխումների կարիք ունի և ավելի երիտասարդացման կարիք ունի, արդյոք կա դա ձեր նախագծելու ծրագրերում ունեք ակադեմիայի բարեփոխման, ընդունում արմատական բարեփոխման ծրագրեր, ընդհանրապես ձեր վերաբերմունքը, և երկրորդը, առաջարկող օրենքի նախագծող նաև առաջարկում է, որ ասպիրանտական տեղերը տրվային հատկացվեն բացառապես գյուղերի տնօրինությանը, ինչպես եք վերաբերում դրա։ Եթե վերջից սկսենք, բացասաբար, ինչու համար, որովհետև այդ հեղինակները օրենքի նախագծի, եթե նախորոք նախատեսել են, որ
ակադեմիայի համակարգում ինստիտուտները չեն լինելու, բայց որտեղ են լինելու գրված չէ, հայտնի չէ, դա նշանակում է, որ ասպիրանտական և գիտական խորհուրդները ակադեմիական համակարգում չեն, այլ որտեղ են, Բուհերում են կամ ուրիշ կառույցներում են, այսինքն իսկ դա գիտության զարգացման հանրահայտ է, որ գիտական ինստիտուտների գիտական խորհուրդները ամենաբարձր մակարդակն են ունեցել, միշտ և այսօր էլ ունեն դրանում։ Հիմա դուք հարցնում եք բարեփոխումների մասին, ես կարճ ասեմ մի քանի խնդիրների մասին, որոնք մենք անպայման պետք է նշեշտվի։ Ես ասենք 18-19 թվականներին մենք անց ենք անցել գյուղների ակադեմիայում գիտական աշխատանքի արդյունավետության գնահատման գործընթաց, այսինքն թե մենք ուսումնասիրել ենք վերջին 5 տարիների ընթացքում մեր կառույցների գիտական գործունեության արդյունավետությունը, արդյոք օպտիմալ են աշխատում, արդյոք այն արդյունքները, որոնք ստացվել են, համապատասխանում են ժամանակակից գիտության նվաճումներին, արդյոք հնարավորություններ կան էլ ավելի լավացնելու եւ այլն եւ այլն, այսինքն արդյունավետությունը ամենալայն, այսպես ասած, բովանդակությամբ։ Եվ այդ աշխատանքը արված է, վերջացված է, որի շնորհիվ արված են բազմաթիվ ուրեմն առաջարկություններ, բարեփոխումներ այդ արդյունավետությունը լավացնելու համար։ Առաջինը, դրանից դա օպտիմալացման այսպես կոչվող երկրորդ փուլը։ Մենք 8-9-10 թվականներին անց ենք ասել օպտիմալացման առաջին փուլը, այսինքն տարբեր ինստիտուտներ, որոնք իրենց գիտական ուղղվածությամբ մոտիկ են և գործնեության արդյունքներով մոտիկ են, մենք միավորել ենք մի կառույցների մեջ, այդ կառույցները տարբեր են եղել, եղել են ինստիտուտ, կենտրոններ և այն, այսօր ունենք 16 այդպիսի կառույցներ միավորել ենք և այսօր նրանց փոխարեն 6 ունենք։ Այո, վարչական կազմը առանձնապես թվում է, թե վարչական կազմը, մեր վարչական կազմը ամբողջ հավաքարարներով, պահակներով և վարորդներով և բոլոր սպասարկող անձնակազմը, բոլոր միասին 100 մարդ է, այդպես դա մի փոքր ինստիտուտի չափ մի կազմակերպությունը, ուրիշ ոչինչ, նախագահությունը այդպես անունն է հնչում, թե նախագահությունը, որը ունի 5 բաժանում, գիտության 5 տարբեր բնագավառներ, հայագիտություն, ֆիզիկա, մաթեմատիկական, քիմիական երկրի մասին, բնական գիտություններ և հասարակական գիտություններ։ Հա, հիմա օպտիմալացման, դուք հացեք ծրագրերի մասին, ես է ընդհատի, առաջինը, երկրորդը մենք արդեն գիտենք, որ պետք է իրականացնել օպտիմալացման երկրորդ փուլը, սա ինչի հետ է առնչվում, բան նրանում է, որ այսօր 21-րդ դարում գիտություն, գիտական լուրջ արդյունքներ կարելի է հասնել միայն ուժերի համադրմամբ, գիտական ուժերի համադրմամբ, եթե 19-20-րդ դարում, ավելի 18-րդ դարում անհատներն էին հայտնագործություններ անում գիտության ասպարեզում և Նյուտոնը և այլ ուրիշները, ապա 21-րդ դարում արդեն գիտական լուրջ արդյունքներ ստացում են միայն, եթե ուժերը համադրված են, այսինքն խոշոր կազմակերպություններում, դա վերաբերվում է և ատոմային էներգետիկային, դա երևում է տրանզիստորի հայտնաբերման, դա երևում է լազերային լազերների հայտնագործության, դա վերաբերվում է տիեզերքի այսօրվա ուսումնասիրությունները, հսկայական ամբողջ այդ կառույցները խոշոր են, այսինքն տենդենսը գնում է ոչ թե մասնատելու փոքր կառույցների, այլ ընդհակառակը միավորելու, համադրելու ուժերը, որպեսզի հնարավոր լինի այդպիսին։ Իսկ դա անելու համար ոչ միայն ակադեմիական ինստիտուտների ուժերը, դրան մենք նաև հեռանկարում տեսնում ենք նաև բուհական և այլ կառույցներ համադրելու, մի խոշոր կառույցներ ստեղծելու, որ այդ ծրագրերը, ինչպես ասել, միջ գիտակարգային ծրագրերը ուրեմն իրականացվեն։ Մեր կողմից արդեն մշակված է 20 ավելի այդպիսի ծրագրեր, որոնք մենք պետք է իրականացնենք, թե ինչպես այդ հնարավորությունները իրականացնենք։ Առաջիկա 5 տարիների ընթացքում, պարզ է, միանգամից է։
ենթադրում ենք, որ ամբողջ մեր համակարգի կառավարման համակարգը պետք է փոխենք, ուրեմն հարմարեցնելով այսօրվա և կազմակերպական և նյութական պահանջներին, որոնք նպաստելու են գիտության զարգացմանը։ Այդ առումով դա նախ առաջին հերթին վերաբերում է նախագահությանը, այսօր մեր ասենք նախագահությունը բաղկացած է 15 հոգի, 15 ակադեմիկոսներից, որոնք մեր գիտության տարբեր բնագավառներն են։ Մենք կարծում ենք, այն մի քիչ առաջ ես որ ասեցի, այդ խնդիրները իրականացնելու համար նախագահության մեջ պետք է տնտեսության ներկայացուցիչներ, և բուհերի ներկայացուցիչներ, և այլ կառույցների ներկայացուցիչներ պարտադիր չէ, որ լինեն ակադեմիկոսներ։ Այսինքն պետք է փոփոխվի նախագահության կազմը։ Մենք ենթադրում ենք, որ այսօր ակադեմիա, օրինակ, նորինակ եմ դա բերում, նախագահը ընտրովի է, միայն ակադեմիկոսների ընդհանուր ժողովն է ընտրում նախագահ։ Մենք կարծում ենք, որ այսօրվա երողությունները լինելով, դա ուրիշ երկրների փորձնել ուսումնասիրը, որ նախագահին կարող է նշանակել երկրի ղեկավարը, բայց ակադեմիայի ընդհանուր ժողովի կողմից առաջադրված 2-3 թեկնածուներից, ասենք 3 թեկնածու հանրությունը ներկայացնում է, ասենք, կառավարության, և կառավարության ղեկավարը նրանցից մեկի նշանակում է ռեկտոր։ Այսինքն, և այստեղ հավասարակշռված է լինում ինքնավարությունը համակարգի և պետական խնդիրների լուծման համակարգը։ Այդպիսի փոփոխություններ նախատեսում ենք նաև ինստիտուտների կառավարման ամբողջ համակարգը, նրանց օպտիմալացման ուղղությամբ։ Սա ուրեմն առաջին օպտիմալացում, երկրորդը կառավարման համակարգը, և երրորդը ավելի խորը ինտեգրացում ակադեմիական կառույցների և բուհական կառույցների միջև։ Դուք եթե հիշում եք այս օրենքի նախագծին, նախորդվել էր ամառը պարոն վարչապետը հայտարարեց այսպիսի մի թեզ, որ պետք է մեր բուհական համակարգը գիտությունը վերադարձնել բուհերի, այսպիսի տերմին։ Սկզբնական շրջանում մենք լավ չէինք հասկանում, ինչ է նշանակում վերադարձնել։ Վերադարձնել մենք օրինակ պատկերացնում ենք, որ բուհական համակարգի ֆինանսավորումը այնպիսին կլինի, որ գիտությունը սկսի զարգանալ, դրանով մենք գիտական բաղադրիչը բուհական կզարգացնենք։ Բայց հետո որոշ մարդիկ սկսեցին ասել, վերադարձնել նշանակում, ասենք, ակադեմիական ինստիտուտներ որոշ բերել միացնել բուհերին։ Այդ մասին Հանրապետության կրթության, գիտության, սպորտի և այն նախարարը ասեց, որ մենք այդպիսի միացումներ չենք նախատեսնում։ Ինչ կետեր կամ, որոնք ներառված չեն, բայց որպես ոլորտի մասնագետ կարծում ենք, որոնք խնդիրների պետք անդրադառնալ, բայց անդրադարձ չի եղել։ Չէ, ուրեմն այսպես։ Օրենքում հարցեր շատ կան, հիմնական խնդիրը, հիմնական, որ մեր ուշադրության կենտրոնում է, դա գիտությունների ազգային ակադեմիայի կարգավիճակն է ու նրա կառուցվածքը։ Այսօր ինչը, եթե բացենք այն օրենքը, որը գործում է, այդ օրենքում ինչպես է մի վարկյան միայն, օրենքում ասված է, որ ակադեմիան Հայաստանի Հանրապետության հիմնադրած, հատուկ կարգավիճակ ունեցող, ինքնակառավարվող, բարձրագույն գիտական կազմակերպություն է, որը կազմակերպում, իրականացնում և համակարգում է գիտելիքի վրա հիմնված տնտեսական, սոցիալական և մշակութային զարգացման համար անհրաժեշտ հիմնարար և կիրառական հետազոտություններ։ Եկավ սա ակադեմիայի կարգավիճակն է, որը նրա կառուցվածքն է, նա միավորում է ակադեմիայի անդամներին, թղթակից անդամներին, ակադեմիկոսներին, և այն կառույցները, ինստիտուտները, լաբորատորիաներն են, նրանց բոլորը միասին է, որ կոչում է ակադեմիա։ Իսկ այն օրենքի նախագծում, որը այսօր կա, նրա 25-րդ
հոդվածը, որը մի վարկյան, այդ հոդվացի համաձայն փոխում է ակադեմիայի կարգավիճակը, պետական կարգավիճակը, այլ ընդհանրապես կարգավիճակ չկա, ես կարդում եմ օրենքի նախագծից, այս սույն օրենքը կարգավորում է Հայաստանի Հանրապետության բարձրագույն կրթության եկեղեցության համակարգի իրավական կազմակերպ ֆինանսական հետ կազմված հարաբերությունները, նրա այս ամբողջը 40 էջ է, այս 40 էջից գիտությունների ակադեմիայի մասին ընդամենը 11 տող է, ամբողջը վերաբերում է կրթության, իսկ այդ 11 տողերից հիմնականը 25-րդ հոդվածը, որը կարգավիճակը, ես կարդացի հին օրենք, ուրեմն ասում եմ, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիան բարձրագույն գիտական կոչումներ ունեցող և Հայաստանի կամ օտարերկրյա ճանաչված գիտնականների ինքնակառավարվող միավորում է, վերջ, որի հիմնական գործառույթը գիտության զարգացման և գիտահետազոտական գործունեության արդյունքների ներդրման, ինչպես նաև Հանրապետության տնտեսական, սոցիալական, մշակութային զարգացման ուղղությամբ համապատասխան ոլորտի պետական քաղաքականություն մշակող և իրականացնող մարմիններին խորհրդատվության տրամադրումն է, և հետո ասված, որ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի կազմակերպա իրավական ձևի և գործունեության առանձնահատկությունները սահմանում է կառավարությունը, ուրեմն դուք այսօր գործող կարգավիճակը, որ բարձրագույն հատուկ կարգավիճակ ունեցող կազմակերպություն է, նա հիմա դարել է պետության կողմից հիմնադրված, հիմա դարել է մասնագետների միավորում հասարակական կազմակերպություն, որը խորհուրդ կարող է տալ այն կազմակերպությունների, որոնք զբաղված են գիտության քաղաքականությամբ, այսինքն մենք ակադեմիան հիմա դարավ հասարակական մի կազմակերպություն, որը խորհուրդ է տալու մյուս բոլոր կազմակերպություններին, սա է հիմնական, այսպես ասած, խնդիրը, մեր ուրեմն այդ ամբողջ կառույցները, մեր համակարգում գոյություն ունի 34 ինստիտուտ, այդ ինստիտուտները աշխատում են և ստանում են գիտական արդյունքներ, այդ բոլորիսկի այստեղ ոչ միտեղ նշված չի այդ ինստիտուտների ճակատագրի մասին, չկա այստեղ ինստիտուտ,